44-օրյա պատերազմին Վահեն կամավորագրվեց ու գնաց առաջնագից։ Ժամկետային զինծառայող եղբայրն այնտեղ էր, գրիվը միասին պիտի տային։ Պատերազմում հրաշքով է փրկվել, անցել է գերության միջով և լուրջ վիրավորումներ է ստացել։ Մոտ 2 տարի է, որ արդեն պրոտեզավորվել եմ, դրանից առաջ դե ասացի, որ չէի կարող քայլել, հիմնականում ավասարյակով էի, ու երբ որ արդեն պրոտեզավորվեցի, վիրատություններս արեցին, հիմա արդեն փարկասու քայլում եմ, առանց ինչ-որ ձեռնափայտի կամ ինչ-որ մի բանի օգնությամբ։ 44-օրյա պատերազմից և դրանից հետո մարտական գործողությունների ընթացքում վերին և սորին վերջույթները կորցրած զինծառայողները, շնորհիվ Հայաստան համահայկական հիմնադրամի և համայն հայության, ստացան անհրաժեշտ բժշկական օգնություն և պրոթեզավորվեցին։ Պատերազմի ժամանակ զինվորի տանը հիմնադրամը հիմնեց պրոթեզավորման գերժամանակակից լաբորատորիա, ձեռք բերվեցին ոտքի և ձեռքի պրոթեզներ։ Ընդհանուր առմամբ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով պատրաստվել է ստորին վերջույթի 62 և վերին վերջույթի 22 պրոթեզ։ Պրոթեզները դինամիկ են և ֆունկցիոնալ, քայլքի ժամանակ կարող են ճիշտ ֆիքսել հենումները և ապահովել ազատ տեղաշարժը։ Հիմնադրամի աջակցությամբ Արցախյան վերջին պատերազմի հետևանքով վիրավորված մի շարք զինծառայողներ բուժում ստացան նաև Կոշի մանկական վերականգնողական կենտրոնում։ Վերականգնողական ծառայություններ անցան Արաբկիր բժշկական համալիրին նվիրաբերած բժշկական սարքավորումների միջոցով։ Պատերազմի միջով անցած զինվորների և նրանց ընտանիքի անդամների հետ անհատապես անցկացվեց 4000-ից ավելի հոգեբանական սեանս։ Բացի այդ, առողջապահական ոլորտում հիմնադրամն իրականացնում է բժշկական կենտրոնների վերանորոգման, կառուցման և վերակառուցման ծրագրեր։ Արմավիրի մարզին Նալբանդյան համայնքում կառուցվել է նոր ու արդիականացված բուժկետ։ Առաջիկայում կվերակառուցվեն Բերթի և Նոեմբերյանի Նասիբյանի անվան բժշկական կենտրոնները։ Հայաստան համահայկական հիմնադրամը մշտապես աջակցում է առողջապահական համակարգին, հատկապես պետության առջև ծառացած դժվարին օրերին։ Բժշկական կենտրոնները ոչ միայն կառուցվում են և հիմնանորոգվում, այլև վերազինվում են նոր ժամանակակից սարքավորումներով ու բժշկական պարագաներով։